վիտամին ակումբ կրկին ես ասում եմ բարի գալուս Շանթի եթերում է վիտամին ակումբը կրկին ունենք շատ սիրված հյուրեր միանգամից անցնում ենք մեր հյուրերին չեմ կարող ես ձեզ բնութագրել որովհետև ժողովուրդը ձեզ շատ լավ գիտի Աշոտ Ղազարյան Պարոն Ղազարյան ամբողջ կյանքում լսել եք այս տիպի ծափարություններ, չեք հոգնել ու գիտեմ որ սենց բանից չեն հոգնում, բայց դուք արժանի մարդ եք, ես ձեզ շատ եմ սիրում ու հարգում։ Այսօր մեր հյուրն եք, դրա համար շնորհակալ ենք, մի քանի հարց եմ ուղղակի ձեզ ուզում տալ։ Այսօր դուք եկել եք մեզ մոտ նաև նորություններով, գիտեմ որ ներկայացումները ձեր արդեն շուտվանից սկսել են, շարունակում են, խնդրում եմ պատմեք մի քիչ ձեր ներկայացումից։ Ներկայացման մասին ինչ ասեմ, ներկայացման համար ես ամեն առաջինը շատ պարտական եմ, հենց Ռոբին ու Չարենցի մեր մետահղացումը շատ սիրուն իրանց ձևով վերարտադրեցին եւ ունեցանք լավ ներկայացում։ Ունեմ հրաշալի մի ռեժիսոր Արթուր Սահակյան, ներկայացումը կոչվում է Ես ապրում եմ Երևանում։ Ու ընդամենը մի 10 ներկայացում են խաղացել, 10-ն լեփլեցուն սրահներով գնացել։ Դա Հայաստանում։ Երևան, իսկ պրեմիերան եղավ Լոս Անջելեսում։ Երկու հատ Լոս Անջելեսում Գլենդելում խաղացինք եւ մեկն էլ Վաշինգտոնում։ Շարունակվում են ներկայացումները, մարդիկ կարող են գալ, վայելել։ Իհարկե, հիմա ուղղակի արձակուրդ է, սեպտեմբերից կսկսենք։ Իսկ դուք ունեք նաև հումորի դպրոց, ճիշտ է։ Այո։ Իմ հումորի դպրոցում էլ է արձակուրդ։ Այո, իհարկե, սեպտեմբերի 1-ից 10-երը կսկսեն, իմ աշակերտներից, ովքեր քաղաքում էին մնացել, հետս եկան։ Բոնին էլ է ձեր աշակերտը։ Բոնին էլ է իմ աշակերտը եղել։ Ամենակ շատ փոքր էր, երևում աստեղ լավ ասանուդը մեծացավ։ Իսկ հումորի դպրոց ասենք, մի քիչ պատմեք, հասկանում ենք հումորի եւ դպրոց բառերի, ասենք, իրար միացնի Դա դերասանական ավելի շուտ։ Իսկ սովորական դպրոցից ինչով է տարբերվում, ուրիշ առարկաներ կամ ցուցաբայտով չեք խփում, գդիկ եք տալիս։ Հենց այդ դրա մասին տղաները խոսան, որ մեր մոտ այդ հարաբերությունը չկա, մերը շատ ընկերական, տնորեն, աշակերտն շատ ջերմ, շատ սիրուն գնում է։ Եվ մերոնք անցնում են, ասենք, խոսքի կուլտուրա, արվեստի պատմություն, երգ, պար, դերասանի վարպետություն, բեմական խոսք, մասնագետները Թատերական ինստիտուտից, մանկավարժական։ Այսինքն կարող են ձեր մոտից դուրս գալ եւ ընդունվել Թատերական ինստիտուտ։ Այո, ու ամեն տարի 7-ից 8 հոգի ընդունում են Թատերական ինստիտուտ, ու ավելորդ, ասենք, լրացուցիչ ոչ մեկի մոտ չեն պարապում, միանգամից գնում են ընդունում են։ Այդ շատ լավ է, ինձ թվում է շատ լավ բան եք ձեռնարկել, որովհետև ես լսել եմ, որ էլի են բացվել վերջերս հումորի դպրոցներ, բայց ես ինչքան գիտեմ, ձերը առաջինն է եղել, երևի ոնց որ օրինակ են վերցրել։ Իվիջալես կյանքում տենց է եղել, ինչ որ ես բացել եմ, հետո շարունակվել, այդ շատ լավ է։ Ամենաառաջինը ես սկսեցի պարոդիաներ անել Հայաստանում, հետո տեսամ, որ մի քանի տարի անցավ բոլորը պարոդիա են անում, հետո կոնյակ օղի կար իմ նկարով եւ շամպայն կար։ Հետո Ելցինը արեցի։ Հետո սկա Ելցինը արեցի։ Իմ հայր Պուտինը։ Հետո բանը, սկսեցի անեկդոտներ ամենառաջը թողանամես չեն չի, չասեն ես ինչ խոսում, հատկապես մեր սերունդը գիտի, ամենառաջինը անեկդոտներ ես սկսեցի նկարահանել։ Ասացի դե այս հեղինակ չկար, բան չկար, դու ումից ենք մարդ մեկ տարում, հենց գյոզալական անեկդոտները չի չնկարվի, հետո սկսեցին բոլորը նկարել։ Ինձ թվում է լավ ավանդույթ եք դրել ու այդ ավանդույթը շարունակում են ոնց որ։ Դպրոցը բացեցին արդեն բոլորն են դպրոց են։ Չէ, մի խոսքով լավ բան են անում։ Թոշակներ բարձրացեք, էլի խնդրում։ Լավ բոլորս են բարձրացել, բոլորն էլ ողջունել, բոլորն էլ թողանեն, ով էլ ինչ բացում են, ինչ ստեղծում են, թող Աստված հաջողություն։ Չէ, իրոք անձամբ ես ասեմ, քան որ ես դեռ փոքր էի, երբ որ լսում էի ձեր հումորները, անեկդոտները եւ ինձ թվում է եթե ես այսօր այս ասպարեզում կամ ինչ որ միտեղ դուք եք ինձ ողջևորել որ կամ շնորհակալություն եմ ձեզ հիմա ուզում ասել դրա համար շնորհակալություն ձեր սաներն էլ կարող են խոսել ինչ ասեմ ես չեմ ասում ես ասեմ ինչ ասեմ հա ասեք ես կասեմ մի հատ դպրոցից էլ պատմեք ձեր խիստա Աշոտ Ղազարյանը ես չեք պատկասնի ոնց է սպասում երբ ժամը 4-ը գալու որ գնամ են դպրոց հիմա ինչ փորձ ես արել հիմա լավ է խաղում նա ասեք հուզմունքը կա մի քիչ էլ ուզում ավելի ակտիվ երևա այդ ոչինչ դա բնական է փորձում եք դուք ասենք հենց խաղակ պարոն Ղազարյանի նման չեմ կարող չեմ կարող չկարողի պետք չի լավ կրեմ եք մեր անենք ուզում եք ոնց որ նոր բան մտցնել իհարկե նորը շատ լավ է նորը շատ լավ է իհարկե բայց ինչի բայց շատ լավ է ես քեզ չեմ տանջում չէ ցավել կամ մի քիչ լավ է արելը բոնին տանք մի հատ բոնին մենք ոնց որ այդ կողմից առաջ անգամ ենք մենք բարև ձեզ ասեմ որ մինչև ձեր մոտ ընդունվել է ես հավարտել եմ Աշոտ Ղազարյանի դպրոցը բան ժամանակ քիչ էր ասում ես սենց եմ ծնվել բան ասես բաներ էր ասում հա
Ես վերջերս եմ սովորել այսինքն։ Ահա, եւ Հետո, երախտապարտ ես։ Իհարկե, եթե ես Հաշիդ Ղազարյանի դպրոցը չավարտեի, ինձ թվում է ձեր մոտ չի ընդունվի։ Իսկ դու ինչ տիպի հումոր ես սիրում, ասենք, ո՞րն է քո ժանրը։ Իմը սև հումորն է։ Սև հումորը։ Սև։ Իսկ դերասանական, ասենք, որ դպրոցին ես ավելի շատ պատկանում, դու ասենք Ստանիսլավսկու, թե Միխայել Չեխովի։ Ես ունեմ իմ դպրոցը, ես իմ ստիլով եմ սովորում։ Դու քո դպրոցներն ես, մի հոգի էլի կրկնօրինակ մատը։ Ամասպատ օծը տակասնողին է գծում հիմա այդ է էլի։ Լավ, մի հատ ծափարում եք հիմա ձեր ուսուցչին։ Մարդուն ում շնորհիվ դուք երևի կմտնեք ասպարեզ, ես հույսով եմ տաղանդավոր տղաներ եք երևում եւ համեստ տղա է շատ երևում, բան չասեց ինքը։ Պարոն Ղազարյան, իսկ ընդունելությունների մասին ինչ կասեք դպրոցի մասնակցությամբ։ Ընդունելությունը արդեն սկսվել է ու սպասում ենք ամեն օր ժամը 3:30-ից մենք Լևոն Շանթիաման դպրոցում ենք։ Այսինքն գալիս են ծնողների հետ կամ դիմում են գրում կամ Այո, արդեն նկար մասիկ բան վերում են այդ։ Այո, վերում են։ Դե ընդունելությունների համար շտապեք, որովհետև ընդունելությունը երկար չի գնա, ինձ թվում է, տաղանդավոր բոլոր երեխաներին Աշոտ Ղազարյանը հրավիրում է իր հումորի դպրոց։ Շնորհակալություն ձեզ, սափարում ենք։ Շնորհակալություն բոլոր մեր հյուրերին եւ արդեն կարող ենք անցնել առաջ։ Մուլտիվիտամիններ, վաչե վարմուշ։ Սկսենք մեր մուրցիների շարքը։ Սկսենք։ Եվ այսպես առաջին մուրցին, որ ուզում եք սիրում ներկայացնել, պատկերացրեք իրավիճակ ռեստորանում։ Գարսոն, մատուցող։ Այո։ Մատուցող, ուրեմն ինչ բան ձգնամթերքներ ունեք, ինչ ծովային ուտեստներ ունեք, ինչ կարող եք ինձ առաջարկել։ Խաղաղովկյանոսյան բլանժու։ Խաղաղովկյանոսյան բլանժու։ Այո, բլանժու։ Այդ մենյու մեր ցույց կտաք, ո՞րն է այդ բլանժուն։ Այսա։ Ուրեմն ինձ խաղաղովկյանոսյան բլանժուի բերեք կրծքամիսը։ Խաղաղովկյանոսյան բլանժուի գլուխ, որտեվ զուգողոտողը պիտի գլուխը ուտի, գլուխ։ Խաղաղովկյանոսյան բլանժուի խռիկները առանձին անպայման ինձ բերեք եւ խաղաղովկյանոսյան բլանժուի պոչը խաշած եւ համոմունքներով պատրաստած ինձ անպայման բլանժուի բերեք։ Բայց խի առանձին բերեն։ Որ հավաքեմ իրար գլուխ տենամ այդ ո՞րն է այդ բլանժու։ Շարունակում ենք եւ հաջորդ մուրցի համար բեմ ենք հրավիրում Տիգրանին։ Ծափարություններ Տիգրանին։ Տիգրան։ Բարև Տիգրան։ Բարերեկո։ Այս ինքն է, որ ասում ենք Տիգրան ինքն է։ Եվ այսպես հաջորդ մուրցին պատկերացրեք սիրարված զույգերը կենթանիների խանութում։ Արի կյանքս։ Արես մը կյանքս։ Բարի օր աղբերս։ Բարև ձեզ։ Աղբերս կոկորդիլոս ունեք։ Հա, Մա ցույց կտաս։ էս հանայ։ Տեսար կյանքս։ Միլաց։ Աղբերս բեգեմոտ ունեք։ Հա, բեգեմոտի ձակա, էսա գլուխն այ։ Հենա կյանքս ներ։ Լա միլաց։ Աղբերս փիղ ունեք։ Փիղը այս ախպրոսնայ կնջիտուսնայ գարս այդս։ Հենա նայ կյանք։ Սա։ Լա միլաց։ Աղբերս էլի ճանասունների տեսակ ունեք։ Ախես անասունները էսյանն են, էլի նայ բիզոննա, տավարնա։ Տես կյանքս, նայ որ ոչ մեկի նման չես, քեզ խաբել են, ձեր են արում։ Հաջորդ մուրցին ուրեմն պատկերացրեք աշխարհի ամենագեշ տունը մնացած աղջիկը։ Պապ։ Ոնց ես պապ ջան։ Լավ եմ Ազիզ ջան, ո՞ւր ոնց ես։ Լավ պապ ջան, պապ բան ունեմ քեզ ասելու։ Ասա։ Պապ, ես ուզում եմ ամուսնանալ։ Դու այդ ցավը տանեմ, քեզի ով աղջիկ կտա։ Շարունակում ենք եւ հաջորդ մուրցին պատկերացրեք պլաստիկ խիրուրգի մոտ։
Բարև ձեզ։ Արդ ձեզ։ Ես ուզում եմ դոշերս մեծացնեմ, մի հատ կնայեք։ Նոր կնայեմ, էլի։ Արա։ Այսի ելնող, ալնող, 100% ելնող այս։ Կարող ենք հիմա մեծացնել։ Չէ, պրոստը ես հերթի մեջ եմ, ես մտնեմ ատեմ հետո դուք։ Եվ վերջի մուլտին, պատկերացեք այսպիսի մի իրավիճակ, պետավտոտեսուչը կանգնեցնում է Աշոտ Ղազարյանին։ Գալիս ես ու ասկենում։ Լեյտենանտ Խաչատրյան, ձեր վարորդական իրավունքը։ Չճանաչեցիր այդ ցավը տանը։ Ներողություն, դուք խախտում եք արել ձեր վարորդական իրավունքը։ Չճանաչեցիր ցավը տանը, մտ ուշադիր նայի։ Ցավը տանեմ, ես աշխատանքի մեջ եմ, ձեր վարորդական իրավունքը եւ տեղ պասպորտը, դուք այնտեղ խախտում եք արել։ Ոնց դու ինչ չես ճանաչում, ախր ես Աշոտ Ղազարյանն եմ։ Ես էլ լեյտենանտ Խաչատրյանն եմ, խնդրում եմ ձեր վարորդական իրավունքը տվեք, դուք այնտեղ խախտում եք արել, ես պետք է արձանագրեմ եւ տուգանեմ ձեզ։ Փաստորեն էտա հա շնորհքը, խնդիր չկա։ Վերցրեք մեր փաստաթղթերը, ինչքան է ասեք այդ տուգանքը ես տեղում կվճանեմ, եթե տենց է շնորհքը։ 60,000 դրամ։ Չճանաչեց, խցավը տանեմ ես Աշոտ ախր Ղազարյան ջան, ասին մի օր մենք հումոր անենք, էլի ոնց ճանաչեցի ցավը տանեմ։ Շնորհակալություն մուլտիներ այսքան հետո տերվաչո եւ Արմուշը։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ուշադրություն, նոր ակցիա Fastnet-ի կողմից դեպի ասիական երկրներ կարող եք զանգարել նոր սակագներով։ Չինաստան սկսած 7 դրամից, Սիրիա սկսած 49 դրամից, Իրան սկսած 33 դրամից։ Ակցիաները շարունակվում են, միացեք մեզ եւ խոսեք մատչելի լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարել 54 73 20 հեռախոսահամարով։ Շնորհակալություն։ Մենք ունենք մեր ակումբում նորեկներ, որոնք այսօր մեզ համար պատրաստել են Video Edge, VTV եթերում։ Չէ, էդ էլ չէ։ Ե, ռ, բ, և այս հայերել ուրիշ բան, ց, լ, Էդ ինչ էր, տղա ջան։ Հեչ բան։ Այդ սիգարետ է։ Հələ դուրս տե սիգարետը։ Դե պապ լավ է։ Ասում եմ դուրս տե հələ այդ սիգարետը։ Լավ էլի պա չէ։ Հենց հիմա դուրս տե ասում եմ այդ սիգարետը, տղա ջան։ Պա չեմ տալի։ Եղավ սմբատ տղա։ Դու սանց հետո ինձ այն սիգարետ կուզես, ես կտամ։ Ոչ չեմ տա։ Օգնեք։ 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 Անարա։ Օգնեք։ Օգնեք։ Արալետ չտեսին նա, ես եմ եկալ։ Ես ինչ կայվ եղանակա։ Աղբորս մի հատ կուկուրուզ պատիվ տամ։ Հա։ Հելը մի հատ բերեմ։ Այս բումաժնիկը սուրը։ Կորցրել ես։ Արա վերջի անգամ զուգարանում եմ եղել, կարող եմ դեղեմ թողը։ Կարող է։ Արա հելնեմ զուգարան նայեմ, քանի չեն գողցել արա։ Արա զուգարանը։ Խմի աղբերս։ Խմի աղբերս շիշը պետք է լսնեմ։ Հա, ոչինչ կծրեմ։ Մեսի շատ աղբերս։ Խնդրեմ ծավալ։ Խմի աղբերս։ Չէ, դու խմի, ես պետք է լվացվեմ։ Հա, ոչինչ լվացվի, հա։ Խմի աղբերս։ Աղբերս խմի, ես պետք է լողանամ ու թրաշվեմ։ Հա, լողացի աղբերս։ Հա։ Մատ մեջ մի ջուր կպուզեսնես։ Կոզեսում, Հələ սաղը տեք եք ես կոմ լողացեք։
Չեմ ասե բույոկից չասնեք։ Սաղը տեկեք ես կոմ։ Շուշուտ։ Էդ ուր ապեր։ Լողանա։ Չեմ ասում բույոկից չասնես, ստե լողացի։ Թե? Ստե լողացի։ Զգուշ չկեքվես։ Այդ են, սաղը տեկեք։ Բարև ձեզ։ Բարև։ Չուլկի ունեք։ Ինչ տեսակ, ինչ ձևի։ Դե սևը լինի էլի։ Մի րոպե։ Սենց ունի լավ է։ Մատ տնա։ Շուշուտի լարը փողերը տուր։ Ինչքա փողն ես հանի տուր։ Դավա երալը։ Լսեք հերիք չի, դուք ամեն օր գլխից ջուր լսնեք, զզվել եմ արդեն ստեղը սա հասը։ Ամեն օր գլխից ջուր եք լսնում, հերիք չի։ Չէ, հերիք չի։ Օգնեցեք! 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 Արտուրիկ։ Ապե։ Ինչ ասիր, չտանք մեզ մի հատ ջրին։ Տանք ապե, եկել ենք, հասել ենք Սոյման, բա մի հատ լողն ենք ապե։ Հանվենք։ Հանվենք ապե։ Հանվենք։ Սպասի։ Էլանք ընգես։ Էլանք աղբերս։ Էլանք։ Մնու գնա ջուր բեր։ Կոյտ է մնու գնա ջուր բեր։ Մնու սուրան նոյո։ Դիստանցիա պայի դիմաց է ավտոյիդ, տորմուզ տուր։ Արա ասի դիստանցիա պայի դիմաց է ավտոյիդ, ես ինչ արիր, հիմա սրա տակի ոնց եք դուրս գալու։ Արա, արա դիր ձեր տորմուզ տվիր, դիր ձեր տորմուզ տվիր, հիմա ես ինչ պատասխան եմ տալու։ Արա իմ խելքը ասա, թե ես խիք ես տողի վավշտում, նեստես ռուլին է։ Շնորհակալություն, հիմա պատկերացրեք հաջորդ իրավիճակը, աղջիկը ուզում է ասել տղային, որ նրանք այլևս իրար հետ չեն լինելու, բայց վախենում է ասել մի անգամից։ Բեմ ենք հրավիրում Գարիկին եւ մեր հյուրն է այսօր Անահիտը։ Բարև։ Բարև։ Ես քեզ բան եմ ուզում ասել։ Ինչ։ Իմ մեջ ինչ-որ բան է փոխվել։ Ոսկետ են հանել։ Չէ, իմ մեջ ինչ-որ բան է կոտրվել։ Մեջդ բաժակ կար։ Չէ, ինձ դադար է պետք։ Տվիքս ես ուզում։ Ես ինձ դատարկ եմ զգում։ Զուգարանում էր։ Չէ, դու չես կարող իմ կողքին լինել։ Քրտնած ես։ Ախր չէ, մենք իրար չենք հասկանում։ Ուդմուրտ ես։ Հասկանում ես, մեր հարաբերությունները արդեն ապրել են իրենց ապոգեյը և ենթարկվելով աքսելերացիայի գլորվում են դեպի անդունդը։ Տվիքս ես ուզում։
Դու չես կարող դառնալ իմ երեխաների հայրը։ Չբերես։ Իմ մեջ ինչ-որ բան ես առել։ Մրսսել ես։ Ես անուշադրության եմ մատնված։ Ներքին Չարբախի փողոց ես։ Ես էլ այն չեմ։ Բայնի ով էր։ Ես ուզում եմ մենակ մնալ։ Շիշիկ ունես։ Վերջ։ Ես քեզ էլ չեմ սիրում ու չեմ ուզում, որ մենք միասին լինենք։ Բայց խի։ Որովհետև ես աշխարհին ուրիշ աչքերով եմ նայում։ Շաշ ես։ Ուրախալի լուր վիտամին ակումբի ամերիկահայ հանդիսատեսի համար։ Հոկտեմբերի 2-ին կկայանա վիտամին ակումբի առաջին համերգը Լոս Անջելեսում։ Համերգը կկայանա Գլենդելի Ալեքս համերգասրահում։ Սպասեք մեզ, մենք շուտով կգանք։ Հաղորդում VTV եթերում։ Պեյջ, բարև ձեզ հարգելի հեռուստատող, բարև ձեզ հարգելի հյուրեր, ինչպես տեսնում եք, այսօր իմ հյուրն է աշխարհի ամենաճիշտը խոսացող, ժողովրդի լեզվով ասած, աշխարհի ամենադուզը խոսացող, ամենաանկեղծ մարդը։ Ամենաանկեղծ մարդն է, բարև ձեզ։ Բարև անտաղանդ։ Ինչ ես յանի նեղվում, մի հետ ենք տելում հետ ենք ասում, հետ է մեր կարծիքն է, ես իմ կարծիքը ինչ զգում եմ հետ եմ ասում, այդ սաբտան եմ, էլի նեղվում ես ինչ ասեմ, չեմ կարող ասել շնորհակալություն, կարող եմ հարցնել ինչպես եք։ Աղբերս սորել է լավ եմ, բայց երեք լավ չէ ապեր, էլա պոշկիս քարներ ինչ էր, քշել էր միզը ծորանը սպագել էր մի Պրիստուպ, էլել եմ գորոս, բորոս, տունը նատուրիս է սկիլդի մեմ շինը մտա թապով տուալեցը շլվար։ Լավ, մի րոպե, ստոպ։ Իրոք մանրամասները պետք չի պարզ է, իրոք ամեն ինչ պարզ է ինձ համար։ Ինչն է պարզ քեզի, դու ինչ գիտես իմ մոտ ինչ վիճակա, որ էլը քեզ է պարզ է, այդ ոնց է լավ քեզի պարզ։ Լավ, եկեք այդ թեմայից շեղվենք, եկեք ուրիշ թեմայից խոսանք, ցավը տանեմ, բետխի հելակ է 32 ատամից որ։ Դե խոսա անգեղ ինձ ես խոսում, խոսա ասա մարդկանց, հետաքրքիր է, հələ մետ ասա տենամ, թո իմանամ սաղի է։ Լավ, եկեք այդ թեմայից է ուղղակի շեղվենք։ Ինչ ես բենզը։ Հետաքրքիր է ինչու եք դուք այսպես նստած։ Որովհետև ես ծուռը նստող, դուզը խոսացող մարդ եմ, այդ դրա համար այսպես եմ նստած։ Լավ, հետաքրքիր է, ասենք, դուք միշտ անկեղծ խոսացող եք եղել, այո։ Միշտ, ես միշտ անկեղծ եմ, հələ ծնվածը սորվանից են, չծնվածը սորվանից անկեղծ եմ եղել, այդ ոնց։ Այն որ տարել են էխոյի, որ իմանան աղջիկ եմ թե տղա եմ, որ էխոյի ապարատը մոտիկ ասում էին, ասում եմ այդ փողը հավայի մի տվեք, տղա եմ, տղա, գարում եմ ներսից, իրոք չեմ կարող ասել, դուք ամենաազնիվ մարդն եք։ Ամենաանկեղծ մարդն եմ, դրա համար ինձի դպրոցի սաղ դասատուները զզվում էին ինձնից, բայց հարգում էին, որովհետև ես ճիշտը ճակատին չպսնող աշակերտ եմ եղել։ Ինչ օրինակ կբերեք, օրինակի համար գնացի մի օր դասի, դասատուն ասում է տանայինը տարել ես, ասում եմ չեմ արել, ասում է խի, ասում եմ որտև բարադի եմ ես, ոնց խի, բարադի եմ, սաղ օրը դսերն եմ դրա համար չեմ արել, ասում է անցած ցելի մի շաբաթ խի չեկար դասի, ասում եմ որտև ձեռս փող կար, մորս ցեպը գողցը տնից ծախել էի, փող կար, սաղ օրը կամպյուտերնոց էի ով կարում կթում էր ընձի, խի բդի գայի դասի, որ այսս ամեն ձևի ասում եմ անկեղծ Դրանից հետո ասում է, բա այսօր ասում է խի ուշացար, ասում եմ այսօր լիֆտի մեջ էի մնացել։ Ասում եմ լուրջ ես, ասում եմ չէ, մենք առաջ իարգենք ինչ լիֆտ արա նատուրե։ Չեմ ուզեցել ուշ եմ եկել ու հելա ու դասարանից գնացի, բա ուր ես էթու մսի պարշի ուր մացյանը վառելու ու գնացի ու վառի պաժար տվիսակ դպրոցը։ Դուք իրոք ամենա չգիտեմ, ամենաազնիվն եք։ Հետաքրքիր է եկեք դպրոցը հասկացանք, այդ փողոցային կյանքից ինչ կասեք։ Փողոցից վերջերս փողոցում կայնացել մեկ մի հատ ավարիա տենամ, սս մի հատ ուրեմն Volkswagen կապոտ գույնի
Համարները 26 ՍՍ 087 նայ այս տիպի եմ։ Կոնկրետ մտնում եմ այդ 06-ի մեջ, դες լաբավոյ մետ ավարիա այլանդակ տիպի։ Վեկալել եմ հեռախոսս հիմի չեմ ջոգում, զանգեմ սկորի թե Գագիկ Շամշյանին, սկորի թե Գագիկ Շամշյանին, սկորի թե Գագիկ Շամշյանին, վերջը զանգեցի սկորի, Գագիկ Շամշյանը վեկալավ։ Ասում եմ, ինչ այլ է, ասում եմ ավարիա է, մենք ասում եմ որդ է ավարիա, ֆրամ ուժի հետևս այդ Գագիկ շարամ է, այլանդակ վիճակը։ Իրոք շատ հետաքրքիր է։ Ինչ է հետաքրքիր քեզի տղա ջան։ Ինչ տեխնիկա եք օգտագործում։ Օրինակ այդ հեռախոսս, որ ասում է, ես զանգեցի։ Այս հեռախոսս Գերմանիայից էլ ես գողացը ղրգել անգերես, ուրեմն նայ մեջը ադրես բուքի մեջ սա համարները ում մասին ոնց մտածում եմ այդ ձևը գրած։ Այսինքն բնութագրել եք, հա։ Ապուշ, ապուշ, կաշառակեր, սիլիկոն հասո, հեսա, նայ, հեսա։ Անաղուհաց, նայ էսա, ծյոց կարա։ Տես ծյոց կարան ճիշտ է գրե, հա։ Ծյոց կարան մեր դասանի վզգոն ապել։ Ղզիկ գադա է, էլ ոնց կնիկլն է, աղբտ ջան։ Լավ, դե եթե այդպես անկեղծ եք, ինչ կասեք մեր օլիգարխների մասին։ Օլիգարխների մասին, մեր սաղ Հայաստանի օլիգարխների մասին, ոչ բան է ես չեմ ասի։ Ոնց։ Ասինք անկեղծ ենք, չասինք գլուխներս ուզում ենք ուտենք, արա ընտանիք բանն է։ Դե այս մյուս հարցս, դե որ այդպես է, ձեր կնոջը քանի անգամ եք դավաճանել։ Ոչ մի անգամ։ Հաստատ։ Այո, ոչ մի անգամ։ Լուրջ։ Իհարկե, ոչ մի անգամ, բազում անգամներ եմ ես դավաճանել իմ կնոջը, Ռասուշետի ասիր, ես օբշի հայտարարում եմ, ես իմ ոտերը թրաշում եմ, այդքան այս պրյամոյ ասում եմ, եթերա, ուրեմն ես իմ ջրաչափի վրա մագնիս եմ դնում, այդ էլ ասեմ თუ սաղ օրինապա պլյուս կամերային նայելով ասում եմ, ես հարևանություն, երեք լիֆտի մեջ ես էի նոշում։ Սաղ, ինչ է պետք, այդպես անկեղծ մարդ եմ ես։ Իրոք դուք գերազանցում եք անկեղծության գագաթնակետները։ Իսկ եղել է ձեր անկեղծության պատճառով ինչ-որ անախորժ իրավիճակների մեջ։ Այս վերջերս ուրեմն հորքուրիս աղջկա հարսնիքներ, հորքուրիս աղջկա հարսնիքից դիմացա, վերջը չդիմացա։ Վեկալա միկրոֆոնը սաղ հյուրերի մոտ փեսուն ասում եմ, Արանգեր ջան ասում եմ, դու գիտես գոնե ում հետ ես փսակվում։ Արա ասում եմ դու գիտես էսի ով է, կապ չունի որ իմ քուրն է, էսի փչացած դուսանգացի մեկն արա։ Ասում եմ արեցի ասում եմ լկտի այսի սաղ է տարա գիտես քանի օքու է տտվե արա ասում եմ քեզի պետք է 100 տարի արա ասում եմ քեզի միլիոն տարի պետք չի հանգիստ քո համար ապրի։ Ասում եմ քեզ ինքը պետք չի այ նարկաման։ Նարկաման է դրա մասկենետից փրծրի, մեկ էլ ընդից փոքր աղբերը հորքուրից փոքր երեխան եկել ասում է, «Էս ինչ արիր խայտարակ արիր քրոջս հարսնիքը, արա ասում եմ, նատուրի հանգստացի այ վերցովի լակոտ, է դրան էլ ոչմ»։ Այսս այլանդակ վիճակ զատո ես իմ խղճի դեմ հանգիստ եմ։ Այդ ես իմ խղճի հանդեպ կարևորը հանգիստ եմ այդ սա։ Լավ, ինձ հետաքրքիր է, որ այդքան բան գիտեք, ինչի չեք ասում։ Ինչի չէի ասե։ Ախպեր մորցել էի։ Լավ, իմ վերջի հարցն եմ ուզում տալ։ Մեզ հետաքրքիր է ամենաանկեղծ մարդը ինչ կասի իր երկրի մասին։ Հիանալի երկիր ասեմ, շատ բավականին զարգացած, քաղաքացին իրան քաղաքացի է զգում, այդ ամենակարևորը, որ քեզի պաշտպանված ես զգում քո երկրում։ Նորմալ աշխատավարձ, կոռուպցիա բացարձակ չկա, բոլորն էլ հարգում ու սիրում են այդպես քո պետությունը առաջիններից է։ Այս մեկը հաստատ սուտ եք ասում։ Խի եմ սուտ ասում ախպեր, ես Գերմանիայի քաղաքացի եմ ընկեր ջան, ես ինչ ունեմ խաբելու արա։ Ամենաանկեղծ մարդն է։ Բացե։ Տիկո։ Շնորհակալ
Շնորհակալություն տղաներին, իսկ հիմա ուրախալի լուր վիտամին ակումբի սիրահարների համար։ Սեպտեմբերի 1-ից Պուշկինի երեկա ասեմ իր դռները կբացի վիտամին ակումբը։ Դուք կարող եք ձեր երեկոն հետաքրքիր դարձնել վիտամին փաբում, իսկ մինչ այդ կարող եք սրճել կամ վիտամիններով հարուստ հյութեր վայելել վիտամին կաֆեում։ Դե իսկ իհարկե ամսվա ընթացքում կարող եք նաև ներկա գտնվել վիտամին կլուբում կազմակերպվող միջոցառումներին։ Մաղթում ենք ձեզ վիտամիններով լի եւ հարուստ ժամանց սիրով վիտամին ակումբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ այդ վիտամիններ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։ Vitamin